Դեկտեմբերի 5-ը նշվում է որպես կամավորների միջազգային օր, այն հաստատվել է ՄԱԿ-ի կողմից եւ 1985 թվականից հանդիսանում է միջազգայինորեն հիշատակելի օր։ Կամավորական կազմակերպություններին եւ կամավորություններին հնարավորություն առաջարկվում, որպեսզի նրանք տեսանելի դարձնեն տեղական ազգային միջազգային մակարդակներում կատարած իրենց ներդրումները։ Այսօր ախալքալակում Կարմիր Խաչի կամավորներն անցկացրին միջոցառում։ Կարմիր Խաչը արդեն 2 տարի է ինչ բացված է ախալքալակի մասնաճյուղը։ Պետք է նշեմ, որ սահմանափակ ռեսուրսների պատճառով եւ պանդեմիայի պատճառով մենք չենք կարողացել մեր ռեսուրսները բավականաչափ կիրառել եւ բազում ակտիվություններ կազմակերպել, սակայն այս մի քանի ամիսների ընթացքում շատ աշխատանքներ ենք կատարել, տարբեր տրեյնինգներ, տարբեր գրթական հաստատություններում։ Պետք է նշեմ, որ Կարմիր Խաչի ախալքալաքային մասնաճյուղը ունի նպատակ, որպեսզի ավելի զարգանա եւ իր սահմանափակ ռեսուրսները ավելի ընդլայնի։ Իսկ ինչ վերաբերվում է իմ կամավորությանս, պետք է նշեմ, որ Կարմիր Խաչի մեջ արդեն 7 ամիս է, ինչ կամավորական աշխատանքներ եմ իրականացնում եւ արդեն 1 ամսից ավել է, ինչ Կարմիր Խաչում առաջօգնության պաշտոնական տրեյներ եմ եւ բացի տրեյներությունից նաեւ առաջօգնության կամավոր տրեներ եմ հանդիսանում, անում եմ ինչպես կոնվերտիուլի, այնպես էլ կամավոր աշխատանքներ։ Բազմիցս նշել եմ, կամավորություն ինձ համար բարության սիմվոլ է, որ ինձ օգնում է եւ հետագայում օգնելու է գիտելիքներս փոխանցել այն մարդկանց, ովքեր ունեն դրա կարիքը։ Իսկ գիտելիքներով փոխանցել այն մարդկանց հետ, կարծում եմ, ամենապարի գործն է։ Նշենք, որ օրը հաստատվել է 1985 թվականի դեկտեմբերի 17-ին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 47-րդ նստաշրջանի ժամանակ։ Այս որոշմամբ ՄԱԿ-ը ցանկանում է նպաստել հազարամյակի զարգացման նպատակներին, հասնելու համար կամավորների ներդրած ջանքերի ու նրանց գործունեության ճանաչելիությանը։ Իմ գործունեությունը կամավորության շրջանակներում եղել է շատ մեծ։ Կամավոր եմ եղել մի շարք ծրագրերի մեջ, այդ թվում նաև Կարմիր Խաչի, ջահի եւ այլ կազմակերպությունների մեջ, բայց ինչը վերաբերվում է այս կամավորությանը, ես մտածում եմ, որ սա լավագույններից լավագույնն է, որովհետեւ այս կամավորության միջոցով մենք կարող ենք գործել բարեգործություններ եւ լավ գործեր այլ մարդկանց նկատմամբ։ Ես մտածում եմ, որ եթե աշխարհում կա բարություն, պետք է լինի նաև կամավորություն։ Շնորհավորում եմ բոլոր կամավորներին, ցանկանում եմ, որ յուրաքանչյուր մարդ կատարի իր կյանքի ընթացքում գոնե մի կամավորություն, որը լավ կլինի մնացած մարդկանց համար։ Բոլորին ցանկանում եմ շատ-շատ կամավորական գործեր եւ հաջողություն բոլոր գործերում։ Միջազգային այսօրը նշվում է մի շարք ոչ կառավարական կազմակերպությունների կողմից, այդ թվում Կարմիր Խաչի սկաուտների եւ այլոց։ Այն բազմաթիվ կազմակերպությունների անդամների ու անհատների համար հանդիսանում է տոն, օրը նշում եւ միջոցառումներին աջակցում են ՄԱԿ-ի կամավորները եւս։